Հայաստանում քաղաքական այս կամ այն ուժի հաղթանակի ընտրություն չի։ Հայաստանում հունիսի 7-ին հայի եւ ոչ հայի ընտրություն է, որովհետեւ այս ոչ հայ իշխանության հաղթանակի դեպքում հաջորդ քայլը սահմանադրության փոփոխությունն է, անկախության հռչակագրի հանումն է սահմանադրությունից, որը ինքնին այդտեղ խնդրահարույց հարցերը եւ Թուրքիայի եւ Ադրբեջանի համար Արցախի, Հայաստանի վերամիավորման դեկտեմբերի 1-ի հայտարարությանը զուգահեռ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման հարցի ամրագրումն է որպես հիմքը հայոց պետականության։ Մենք պետք է ուղղակի մեր քաղաքական պայքարում եթեի տարբերակը բացառենք, որպեսզի շարունակի գոյություն ունենալ Հայաստանի Հանրապետությունը, որպեսզի հայությունը շարունակի արևի տակ, համաշխարհային արևի տակ տեղ ունենա, որովհետև առանց այն էլ 20 թվականի պատերազմից հետո այս բոլոր վերիվարումները այնպիսի բարոյական, քաղաքական, ուժական հարված են հասցրել ոչ միայն Հայաստանի Հանրապետության, այլ հայ ժողովրդին ընդհանրապես, մեր հայկական ուժականությանը, հայկական կառույցներին, ձևավորված, կայացած տասնամյակներով ինքնության պայքար մղած սփյուռքի մեր գաղթօջախներին, որ հիմա այդ ամենի կռիվն է։ Իրականում հայ ինքնության վերացման հարցն է։